քիզալուսնի մայրամուտն է երետում բարև ձեզ լրատվական ռադիոնետ դուք լսում FM 106 եւ 5 եւ FM 101 եւ 5 Երևանում եւ Ստեփանակերտում Տիրան Լոկմագյոզանն է առաջին խոսափողի մոտ հաղորդման հերինակը Դավիթ Խումարյանն է երկրորդ խոսափողի մոտ մենք երկար քննարկումներից հետո որոշեցինք հերթական Թուրքի պատմության մշակույթին անդրադառնանք։ Տիրանը առաջարկեց խոսենք թուրք կոմպոզիտորների մասին եւ ընդհանուր առմամբ այդ ոլորտում հայկական հետքի մասին։ Տիրան ողջունում եմ, որterից սկսենք։ Սկսենք այն բանից, որ մենք խոսելու ենք թուրք դասական երաժշտության մասին ոչ թե այսօրվա ը երաժշտيون գոչ վազմամասին թուրք դասական երաժշտամասին երաժշտيونով սպաղվել են նաև կոմիտասը դանշենք եւ երբ որ իրեն իր հարցրել են թե ինչի է այդ անարժեք բաներով սպաղվում կոմիտասը պատասխանում ով որ նրանքել բնական դավանդներ են եւ դա էլ պետք է ուսումնասիրել եւ ինքը հավաքած թուրքական երգեր ունի շարքներ թուրքիներ եւ այլն <N> որը հույսուն եմ ես մի օր հրադարագեմ, որովհետև ցաղաշխատանքները պատրաստ են արդեն։ Ա, Այո, այնտեղ մենք դեսնում ենք հենց կոմիտասի հավաքած թյուրքիների եւ շարկների մեջ, իմիջ առոծ ասեմ թյուրքիները անո ավելի անոնիմ երաշտություններ են, իսկ շարկները Ինչ այդ տերմինը նշանակում։ Թուրքի, այդ թուրք անունից է գալիս, այսինքն թե турքի ստեղծագործուն турքի երկկարելի է ասել ինչու էսով գերմանացիները լիդ ունեն ֆրանսացիները շանս ունեն турքերն էլ թürkü ունեն իհարկե միայն թուրքական այդ ժողովրդական յերաշտությունը կարելի է թürkü գոգոչեն ուրիշները թürkü չեն ասեն քաղաքական թե ժողովրդական յերաշտությունն թürkü չի կարելի գոչել այս ինչը ասա դրանք հիմնականում անոնիմ երաժի ներերի կողմից ստեղծակ գործված են իսկ շարքը որը երկե նշանակում հենց դա ավելի բանը որոշ մարդկանց կոմպոզիտորների կողմից գողմ պատրաստված երաժշտությունն է Եվ իհարկե այստեղ իրեն եր, իրենց ներդրում են ունեցած, ինչպես ամեն ինչում Օսմանյան գասուտիոնը հայերը նաև իհարկե ոչ միայն հայերը, նաև հույներն էլ կան եւ նաեւ massam փորյաները կան այստեղ եւ նաեւ իհարկե թուրքերը։ Իհարկե թուրքերի մոտ այսպիսի բան կա՝ թուրք, որ ասում են, օհ դատկավես օ, եթե Օսմանյան գասուտիա մասն են խոսում, նրանք մուսուլմաններ են։ Ինչ ազգի՞ն պատկանում կոնկրետ։ Դա այդտեղ չի erevan թուրք ասելով կամ թուրք մուսուլման պետք է ասնի որովհետեւ իրենց մեջը կան ասենք թուրքացածներ մեծ մասամբ նաև կամ ասենք մուսուլմաններ իհասեն իծնե մուսուլմաններ սակայն ոչ Թուրքիայի բնակիչներ ոչ թուրքեր օրինակ չերկեսներ եւ վայլան արաբել կարող է լինի բարսիկ էլ կարող է լինի այդ պատճառով ավելի ճիշտ կնի միգուցե մուսուլման ասել, որովհետև այն ժամանակ այդպես էր, չէ։ Եվ غان իհար GDDFND, Իբրահիմ Հակը եւ ճանաչված բաներ կան, կոմպոզիտորներ կան, սակայն غان նաեւ բավականին շատ հայ կոմպոզիտորներ, եւ հետագա իր մեր հայկական համայնքի բաներ միություններից, սանոց միություններից մեկը մի բան էր կազմակերպել մի ժամանակ թուրք դասական թուրքական երաժշտության 3 գույտ էին ոսում անին սակայն հիմնականում հենվին հայ կոմպոզիտորների վրա եւ գնացել էին ծա իմ ինտերես ինց ինքներ պատմել գնացել էին այդ ոլորտում ամենաճանաչված մարդկանցից մեկ մեկի մոտ թուրք երաժիշտ ըհ հայտնում են իրենց միտքը որ այսպիսի մի երեկո են ուզման են եւ խնդրում են որ ինքը պատրաստ է դամեն ինչը ու հայտնում են վերջում որ բայց ասում են ուզում ենք որ հիմնականում հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները են չեն գիտեք այդ մարտին ինչի պատասխան ասում են բաղ ուրիշով կա որ ել ելով կա որ ասում են սա 0-ն են ասում են ըը ու այդպես էլ կատարում են այս եւ ինքը ասել որ 100-ից ավել հայ երաժշտի անուն են ճշտել որը բոլորս զարմացել, են զարմացելինք իրենք էլ էին զարմացել ես էլ որ լսեցի զարմացա չգիտեի որ 100-ից ավել հայ կոմպոզիտոր ելել է Ոսմանյան գահսրությունում որոնք ստեղծագործել են թուրքական դասական երաժշտություն նիհարքե մի բան ասեմ իրենց հայերի մեծ մասը նաև լավ ծայն ունեցող երաշտությունից հասկացող որոբես մարդիկ երկել են նաև եգիղացիներում եւ այդ պատճառով է որ գոմիդասը եթե հիշում եք գոմիդասը բողոքում էր թուրք դիրատներություն հայ դիրացուններ բոլսահայ դիրացուններից որոնք գլգլոցներ, բաներ, խաղեր էին մտցնում եւ այլն հենց կա դա գալիս է այն բանջարով որ այդ մարդիկ օրնակ օրվա մեջ ասենք կերագյորը գալիս էր արաբոտ պատարակեր երկում հետո երկու անգամ գնում էր գինետանը սազը բանը վերցնում էր իր ուդը բանը ու այնտեղ թուրքական դասական երաժշտություն էր երկվում նաև փող էր աշխատում իարգայտարում այդ պատճառով այդ մարդկանց մեջ խառնվում էր այդ երկու երաժշտությունները իմիջիայլ պետք է նայեմ նշել որ այդ թուրք դասական երաժշտություն գոչվածը դեթե համեմատում ենք այսինքն շատ, շատ շատ նման է հունական դասական հին երաշտություն եւ ուիները մի քանի դարի առաջ դենց սիդիներ էին թողարկել իրենց հին դ, դասական երաշտության հետ կապված դեսում ես նույն թուրքական երաշտությունն է թուրքական դասական երաշտությունն է ասինքն այն դերից է գալիս արմատները սակայն բոլորը այդ ճևով այդ ոճով ստեղծագործել են իհարկե չադերը ըգիտում դա ըն մուղամի մասին טורקիերեն մակամե գոճում մակամը տոնայինություն է եւ եվրոպական երաժշտությունը երկու տոնայինություն ունի մայջոր եւ մինոր տոնայինություններ ունի Սակայն արևելյան երաժշտությունի Միքայելց հայկական երաժշտությունները արևելյան երաժշտությամի մաս է եղած ժամանակի մեն կործրեցինք հիմա այդ բանը եւ հայկական երաժշտությունն էլ այդ մուղամներով, այդ մակամներով, այ արևելյան երաժշտությունը շատ ավելի շատ բաներ ունի, տոնայնություններ ունի, մուղամներ ունի, կամ մակամներ ունի։ Եվ გან օրինակ անուններ თათიոսեფენდი, գա արտաքի ջանդագա, գեմա, իբանը գա ուդիրանտը գա ուդի բորոսը գա բիմենշենը կա, եւ հիմա ինչ անունները չեմ իհեշում յարգեսը բոլորը հիմա այս պահին, շատ սրանքի միջავლོས་ ամենաճանաչվածներն են, ամ, ամենաճանաչվածներնին են ու բարթեգի այ օրինակ։ ըը որոնք ճանաչված են նաև թուրքական երաշտության մեջ եւ ով որ այդքան չափազանց ֆաշիստ չի եւ լուրջ խոսում է թուրքական երաշտության մասին անպայման հնչեցվում է այս անունները։ Իհարկե այնտեղ կա նաև հոնական անուններ, Գյորգո Պաճանոս օրինակ եւ այն, ինչպես ասացին, ունները հատկապես վերջին շրջաններում շատ ասենք 19-րդ տարում, 20-րդ տարի սկիզբը շատ ավելի շատ ճանաչ ճանաչված են այդ արումը, բայց հայերը տասնիներորդ տարի սկսեց ավելի շուտ եւ այնն է կային։ Իհարկե Թուրքիան է մտքան, ասենք DDFND ամենաճանաչվածը Հաջարիֆ P-ի օրինակ ամենաճանաչվածներին, եւ եթե Հաջարիֆ P-ի ասենք, ասցե շատ է դակիր Баթմը։ Իմիջան ընդհանրապես, այդակիր Баթմություններ կան այս մարտկանցից դապած, օրինակ շատերը կան որ ասենք մտնում են Երեկոյան բան Գինեդուն այնտեղ յարգեթե թուրք թե հայ թե հունի եւ այլն նվագող երկողներ հավաքվում են կոമ്പോզիցիան կոմբոզության, կոമ്പോզիցիաները նանում նոր բաներ են գրում եւ այլն եւ նաեւ բաները բանաստեղծներ իրենք էլ երգերի խոսքերն են գրում եւ անցնում են ժամերը ոչ միայն արավոտ, լինում է որ ասենք դունել չեն գնում այդ մարտին։ Այնտեղ քնում են, միուս արավոտ ասենք աշխատանք են գնում, երկանիլի են գալիս եւ ընդհանրապես դուն չեն գնում։ Եվ օրնակ ադ, այդ ադակիր, այդ ծեւիել շատ հետաքր բաթմություններ կան բայց ամենահետաքրին պատմությունը գուցե աջարիփբեի հետ կապված՝ մի հատ ասեմ, որովհետև աջարիփբեի շատ իմճար ինքը չերկես եւ փոքր ու շատ սիրուն այվ ձայն ունեցել եւ փորձել են իրեն ինչ-որ բաներ սովորածնել գրտելն ու դարձել են ավելի կոմպոզիտոր եւ ինքը շատ հաջող կոմպոզիտոր է եղել նշում եմ, որ օրնակ մի գիշերում 8 հատ երգ է հորինել ինքը և և շատ լավ հաշվություն է ունեցել 100 ներով երկ հաշվության մեջ ինքը ծաղել է, այո, գուցե նաև ավել, և եղել է նաև بالադի երաժշտոր, որովհետեւ ինքան լավ է եղել, որ بالադ են վերցրել։ بالադ են վերցրել։ Տիրան, ես մի փոքր պատմությունից գանք այս օրվա օրը։ Արդյոք դասական երաժշտությունը well, ըստ ասենք, հոդայիկա Թուրքիայում, այսինքն, արդյոք դալիչներ հավակվում են դասական յերաշտության վրա այսօր։ Հավակվում են, այո, որովհետև դա թուրքական յերաշտությունն է եւ թուրքական յերաշտության հիմքն է։ Այո, հավակվում են։ Իհարկե, ամեն մեկը չէ որ դրանով հրաពուրվում է, ամեն դեպքում ավելի շատ են հրաբորվում, կան ասեն եվրոպական երաշխիքտությունը, հասարակ ժողովրդի, ժողովրդի մասին եմ խոսում, իհարկե, բայց հասարակ ժողովուրդը այն հասարակ ժողովուրդը հիմնականում մեր ռաբիզի նման արաբես կոչված եւ այնտեղ ռաբիզներ ունի նոր ժամանակագից բաներ ունեն դրանցով էլ։ Սակայն իհարկե ունեն ունի զիրողները դա սակայն երաշխիքներով ու ունի եւ նրանք անպայման գնում են այդ ամերկների, ամերկները տադարք չին ունում, դա ասեմ։ Կրթության մասին խոսենք, ա մեր կոնսերվատորյան, որովը vori շրջանավարտն է դուք, չէ՞, նա էս ինչ կան գիտա։ Այո։ Այո։ Բավականին hardy bu-ա Հայաստանում համարվում։ Ու միակը, հա, որ արդյոք նմանատիպ կրթական հաստատություններ կան Թուրքիայում։ Իհարկե, Թուրքայում էլ կոնսերվատորիաներ կան, միած են, բայց մի քանի հատ կոնսերվատորիական, սակայն նաև կա Թուրքական Դասական Երաժշտության կոնսերվատորիա, որտեղ հին ձևով իմիջայլոց, օրինակ, ասենք մենք 1 2 3 4 1 դա ընց ենք հաշվում, իրենք այս зерկերը ձուններին խփելով դյմ տե կ դյմ տե տե դուն տեք այդպես հնուց եկած այդ սովորություններով դասավանդում են եւ իմիջալոց համբարձումյան նոթագրություն էլ դասավանդում են ճնայց դասավ մեր կոնսերվատորիայում են մի թեթեվ անցնում են այսինքն սովորողները ինչ որ մի գաղափար են ունենում համբապարծում իմոնջյանը մի բաներ խմբապետեր ներություն երաշտաբետը որը երաշտությունից հասկանում էր թե եվրոպականի եւ եվ այս նոր հայկական խազակրությունը ստեղծեց որը որի շատ լավ դիտակներ կոմիտասը եւ իր եր երկրերի մեծ մասը հատկավեզ ինքը berlin-ը սուսցման գնալը ինքը այդպես էր գրում եւ շատ վարժ էր ինքը և բাবা համբարձում լիմոնջանի շնորհիվ ինչ-որ չէ մինչեւ այդ նոթագրություն չեն ունեցած մի բե, մի քանի փորձ եղած է սակայն անհաճող են եղած ե հի՞ մեն, է բাবা մարտում նիմոնջենի ad nota crutian շնորհի ոչ միայն հայկական յերաշտության եւ յավագական պատարակ օրինակ միջայց մենքել գործրել են հին հայկական խազերի այդ գաղտնիկը եւ արդեն միայն բանավոր գերբովեր հաղորդվում այդ յերաշտությունը եւ բանավոր գերբով հաղորդվելու ժամանակ միշտ փոփոխություններ են լինում այդ պատճառով էլ օրինակ հենց փոսում խնդիրներ է առաջանում գալատիայի վարժապետը you <laughs> este vieriercum este ganacul e n asen baladi varjabedi uriszev yeryerkom ima baladi dp dpirner asumen che mer varpedi asatsne jist minus asen sens khntirner zakum ev himnakanum ink e igarke arets et pan a haygagan yerashutyan pataraky ev sharakanneri et kapvas sakain oktvets nay turkakan yerashutyun u ev dranits edo ambogh et turkakan yerashutyun u dasakan yerashutyun u zaynagrv գրի արնուած, ոչ թե չեր գրի արնում եւ ընդհանրում շատ բաներ ել մොරածվում է իհարկե։ Զայնագրվեց նկատիուն եք թղթի վրա։ Այո, այո, թղթի վրա զայնագրվեց եւ այդ նոթաները ոչ թե այսօր արխիվներում գոյություն ունեն, այն ժամանակ գրված եւ համբարձումյան նոթաներով գրված։ Եվ դրանով բրկվեց այդ երաշտություն, այսին երաշտությունը այսինքն թուրքական երաշտությունը բարտական է դապա համբարձում դիմոնջյանին որ այդ գորուստից բրկվեց երեւի ոչ մինչև այսօր գութի մի մասը բանա կորած գո, կլինեին դրան ա կոմիտասի մասինս սկսեցիք հիմա կոմիտասին Թուրքիայում հիշում են Թուրքերը ի՞նչ ոչ նույնիսկ եթե հաստական շրջանակները մարտիկով կեր որ քշակույտի մեջ են չէ գոմիտասին չի նշվում որովհետեւ դա գոմիտասի հետ կապ չունի բաբանբարցուն նիմոնջանի ստեղծագործությունն է չէ ընդհանուր արմամբ այդ կոմիտասին գոմիտասին չի այսօր Թուրքիայում hiç օղ չկա միայն ոսանկ երբեմն 10-15 տարի առաջ մի միջոցառում կար Կոմիտասի, չգիտեմ, քանի ամյակի մահվան կամ ծնունդյան էլ չի նշվում, մի մեծ միջոցառում կատարվեց, թերթերում գրված է, այն շատերը զարմացան, վայ-վայ այսպիսի մարդկա եղել ներ մեջ, ես էլ մասնակցեցի, մի կրկույկ պատրաստեցի Կոմիտասի մասին, դարատարակվեց, 1 տարի, 1 այլ մի ուրիշ բան ասեմ,

հունը հունիաբանության Թังկարանը ինստիտուտը որը նաև այն շատ մարդիկ իմանցanak որ միակն է որը Թուրքիայում նաև տարագիրք է հerrատարակում նրանք հետաքրվեցին այնտեղ նաև գոմիդասի թուրքերեն այդ հավաքած երաշխությունների մասին եւ ստեղծագործած ես հոտված տվել է այնտեղ եւ այնտեղ էլ մի քիչ զարմացան որ Я գուտի նայμαι էլիսքին, գուտի նայց էլիսքին մարտի դուրս է գել նեվը։ Այդ է, դա դա է։ Դե չէ ընդհանապես հադուկենտ մարտիկ կարող է կոմիտացի մասին ինչ-որ բան իմանա։ Տիրան, դու գուցե կարծում ես որպես մի մարտ, ով այդ մշակույթի մեջ ապրել ա ու այդտեղ ծնվել մեծացել ա։ Այ հայկական երկճախմբերը, որոնք որ կային։ Արդյոք իրանք ինչ որ ազդեցություն ողոշնջվել են, չգիտեմ, ազդվել են այդ թուրքական դասական մշակույթից։ Ուզում եմ հասկանամ, այնքանով է թուրքական համայնքային, հայկական համայնքի մշակույթը, չգիտեմ, ներծուլված ընթանուր Պոլսի մշակույթի մեջ։ Դե, ասեք, այսօր ամբողջ երաշտություն թե այկական թե թուրքական ամեն սաղը արྩանագրված են թղթի վրա են, այսինքն այստեղ ինչ որ բանից ազդվելու խնդիր չկա։ Եթե հայկական երաժշտությունն է սերկում վերցնում էս նոթաները ու երգում էս հայկական երաժշտությունը եթե թուրքական թուրքական սակայն այդ երկաvojի ձև-ձևի մեջը իհարկե հայերի մեջ էլ կան որ սիրահար են թուրք թուրքական դասական երաժշտության նաև ինչպես ասացի դա մեր երաժշտությունն է 100-ից ավել հայ կոմպոզիտոր են ստեղծակորձել այդ եւ ասեմ որ հատկապես եգիղեցվող դա 1 ների մեջ այսինքն ինդիտացուները որի մասին կոմիտասը խոսում էր մինչև այո այս վերջés հատկապես 5-րդ դիմեջ շատ մարդիկ կային որոնք նույնպես ոնց որքի ճարած բացアドրեցին ասենք սիրահար էին այդ թուրքական դասական երաժշտության եւ լսում էին եւ երգում էին եւ այդ մարդուն նույնպես եկեղեցում էլ է երգում որbestը եւ այդ մարդկանց մեծ շատ ցայդուն երբով երևում է ես օրինակ իմա լսեմ ես դες մեկ մեկ կարամասեմ թե այս մարդը թուրքական երաժշտություն է լսում է սա լսում է սա լսում է մեկ կարանցես դա իհարկե ինչպես ասեցի հին սերունդներ դա հիմնականում այդ հին սերունդից շատ ավելի իհարկե այսինքն ինքը այդ աստիճան բարբերող համաշխարհային մնացած դասական երաժշտություն է ասենք տեսեք հայկական դասականն էլ հա կարծում եմ որ Արամ Խաչատրյանը ինչքան էլ դասական է բայց ինքը մեկը շատ հայկական երաժշտություն է դես է երաշխության մեծ էսպիսի բան կա ըհ դրապես ժողովրդական երաշխության մեջ մարգոսում այսօր երաշխությունը դարձեց միատեսակ է դառձած նույն երաշխությունը նույն ձևը երկվում է թե իսպաներենով իդալերենով հունարենով թուրքերենով հայերենով արաբերենով ասինքն եթե բարերը փոխում ես դու չես իմանում դես ո՞ր երկի երաշխությունն է որովհետև ոչ մեկին չի պատկանում դա գալիս է սակայն Եթե իսկական օրինակ հունական երաշտությունն ըսում ես, անկամ եթե երաժիշտ չի մարդը, միանգամից ճիշտ է, հա, սա օրինակ է։ Ուրեմն դասական է, հա։ Դե դասականի մասն են խոսում իհարկե, իսկական, ժողովրդական երաշտության մասն են խոսում։ Դասական։ Դասական է, ժողովրդականը հենց դասականն է։ Իս ես ասում եմ, ասում եմ, ինչ որ երկվում է, դա իմաններ չտան, ասենք մեր երկիչներ, երկջույն, երկիչեր, երկջույները երկիչ, երկիչ, կան։ Ինչ որ նրանք երկում են, դա ժողովրդական երաշխություն չէ, դա դնազ է։ Ժողովրդական երաշխություն դնազ է, եւ շատերը գան որ շատ ված դնազ են անում իմչալոտ։ Շատ հիմար ձեւի փոխում են։ Ժողովրդական երաշխությունը այդ իշխանի դասական երաշխությունն է։ Իմ դրա համար մարդը առանց երաշտինելու է միանգամից լսում է որ սա իտալական երաշտություն է սա իսպանական է եւ այլն։ Դա գալիս է այն բանից որ երաշխիքն էч ֆորմեր կան։ Է եւ ամեմի ժողովրդական երաշխություն իր ֆորմը ունի եւ այդ ֆորմերն են word-ը անում են հայկական երաշխությունը իր ֆորմ ունի իտալականը իր ֆորմ ունի ու նա հայկականը իր ֆորմ ունի այդ պատճառով ոչ երաշխիքի անգամ մի անգամից լսում եմ որ սա ունական չի կարաբածադրի իարգենա ասայն ինքը հասկանում է որ սա ունական է որովհետեւ ունական ֆորմ է ինչպես ասեցի այսօրվա այս ամեն ձեր երկված երաշխունը ուզում է ունաստանում նինի ուզում է турքերում ուզում է հայաստանում արդեն միաֆորմ է դա իր ազգի ֆորմա չունի ֆորմաները չունի դրա համար էլ ոչ մեկին չի պատկանում ուզում է դրա վրա հայերեն բարեր գրի ուզում է թուրքերեն բարեր գրի որինա նաև անում են այսօր այսօր հայաստանում երկվող լիք երկեր կան որ իրիսկական turkaytsin be versra turkakan yaratsmen. Ես ներերեցուն են, են խնդրում թեմայից մի փոքր շեղվեմ։ Մեր հաղորդումը ավարտին է մոտենում, բայց կուզայի սա էլ քննարկեինք։ Այ մենք ամեն անգամ ամեն Թուրքական երաշխտության մեջ գալ եղել են այս վերջի ժամանակները դասյամիակներով եւ Կանհայ կոമ്പോզտորներ։ Սակայն թուրքական դասական երաշխտության մեջ դասեի չէ, այլևս այ երաշ չկա։ Այսինքն նրանք այս ժամանակից երաշխտուն են, թեթե երաշխտուն են անում։ Եվ թուրքերի մոդել շատ քիչ մարդ կա, որ այսօր նոր դասական իր ֆորմով դասական երաշխտուն է ստեղծակորցում, շատ քիչ կա արդեն այսինքն ինչ մնացել է ժարագոցյոնը դա է ժարագոցյոնը ես մեզ մեզ, մեզ, մեզ մոդելտենս է արդեն փչացավ ամեն ինչ այ այлевս չկա մարդ չկա նոր երաշխություն որը այդ ֆորմով այդ ձևով որ ասես հասա իսկական հայկական բան տիրան ալ ամեն դեպքում չնեղանան ձեր հայրենակիցները, նկատի ունեմ ոڵսացիները, այ համայնքային խմբերի, երկչախմբերի, ես գիտեմ որ մի քանիսը եղել է ձեր ժամանակ, արդյոք իրենք կան թե չկան ու մակարդակը ոչ։ Ես գայ երաշտությամբ, բանալի երջախումբը։ Տեսեք, հիմնականում ամեն եկիղի համարի ամեն եկիղեցի իր երջախումբը ունի։ Եվ այդ երջախումբերը ոչ միայն գիրակորերը պատարակ են երկում, այլ նաև շատերը, նաև բան է ո աշխարհիկ համերքներ են դա թե աշխարհիկի միջայց թե հոգեբո որ այդら մասին էի ուզում խոսել այսինքն այնպես չի որ իրանք ընդ ամենա համային խմբեր են եկեցական մակարդակը ваты չի նկատի Չէ մակարդակը ваты չի կան մի քանի հատը որոնք բাবականին լավ են ը բաց բոլոր սիրողական են դա ասեմ եւ իրենք ինչպես ասեցի համար ամեն տարի փորձում են ինչ որ մի հնանուր համերկտամի բանանեն եւ դրանի մեջ կան թե հայկական հոգեվոր երաշտություն հայկական բանը երաշտություն կոմիտաս եւ այլն եւ նայ ուրիշ բաներ թե եվրոպական մցնում են եվ իրենց երկացանկի մեջը հա դու գենտմենը ցնում են նաև թուրքական երաժշտությունից ինչ-որ ստեղծագործություններ կամ թուրքական դասական, այսինքն այս դասական չէ, այլ օպերային ասենք թե ինչ-որ ստեղծագործություն ու ինչ-որ բաներ կան այդպեսի բաներ։ Շատ կան թուրքականի մեջ շատ չեմ մտտում հիմնական, հիմնականում հայերեն է իրենց երաժշտությունը որ ներկայացնում են։ Մեկ-մեկ ինչպես ասեցի, նաև եվրոպական երաժշտություն, բայց լավ բաներանում է սիրելի ռադիոլսողներ, մեզ հתկացված եթերաժամանակը ավարտին մոտեցով մի փոքր ցանուցերի վրայից ստացվեց հավանաբար այդ նրանից որ թեման իմ համար շատ նոր էր, շատ անհասկանալի, իսկ Տիրանի համար շատ պարզ ու հասկանալի։ Ա մենք Այս թեմանքը շարունակենք նաև հաջորդ հաղորդմանը, եթե հետաքրքրություն ունենի, մենք կհետևենք Ձեր մեկնաբանություններին։ Այսօր այս կանա հիշեցնեմ լրատվական ռադիոյի եթերում Կիսալուսնի Մայրամուտներ, Դավիթ Հումարյաններ, երկրորդ խոսափողի մոտ, առաջին խոսափողի մոտ Տիրան Լոկմագեոզյանը, այս կանա։